Կորոնավիրուսի համավարակը սկսվելուց ի վեր Ռուսաստանում մեկ օրվա կտրվածքով գրանցվել է մահվան ամենաբարձր ցուցանիշը։ COVID-ի հիվանդությունից 3 շաբթի օր այստեղ մահացել է 973 մարդ։ 24 ժամվա ընթացքում հայտնաբերվել է հիվանդության ևս 20,190 դեպք երկիր, որի մայրաքաղաքում որոշել են արագ թեստավորման մեծ թվով կենտրոններ հաստատել մարդաշատ հատվածներում։ Մահացության ամենաբարձր ցուցանիշը այստեղ գրանցվելուց հետո նախագահ Պուտինը հանդես եկել պատվաստումները արագացնելու պահանջով։ Ելույթ ունենալով նորընտիր օրենսդիրների առջև նա հորդորել է նրանց գործուն կերպով աջակցել, որպեսզի հնարավորին չափով մեծ թվով մարդիկ ենթարկվեն պատվաստումների։ Հիվանդության արագ տարածման պատճառը Կրեմլը համարում պատվաստումների ցածր մակարդակը։ Համավարակը սկսվելուց հետո Ռուսաստանը շատ կարճ ժամանակում սկսեց արտադրել Սպուտնիկ պատվաստանյութը, սակայն պատվաստումների գործընթացը այստեղ ընթանում է շատ դանդաղ, որտեղ մարդիկ չեն վստահում իշխանություններին և ունեն վախ ընդդեմ նոր դեղամիջոցների։ Ըստ վարչապետ Միխայել Միշուստինի, Ռուսաստանում այսօր պատվաստմանը ենթարկվել բնակչության միայն 1/3-ը։ Մոսկվայի իշխանությունները հրահանգել են ապահովել, որպեսզի պատվաստվեն խանութների, գեղեցկության սրահների, մարզական կենտրոնների և հասարակական մյուս վայրերի աշխատակիցների առնվազն 80%-ը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։